Վերջերս Երևանի պետական համալսարանում կայացավ Նիչեն մշակույթի համատեքստում միջազգային գիտաժողովը։ Հայ և օտարազգի մասնակիցների մեծ թիվն ու թեմաների բազմազանությունը փաստում են, որ Նիչեն շարունակում է մնալ մշակութաբանների, պատմաբանների, գրականագետների, հոգեբանների հետաքրության կենտրոնում, ինչպես է ընթերցվում Նիչեն հայ մշակույթի համատեքստում և ընդհանրապես գերմանական թարգմանական գրականության մասին այսօր թեմայի տաղավարում զրուցելու ենք Երևանի պետական համալսարանի արտասահմանյան գրականության ամբիոնի վարիչ, թարգմանիչ Հասարակական գիտությունների տեխնացու դոցենտ Արա Առաքելյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Առաքելյան։ Բարև ձեզ։ Ինչու այդ գիտաժողովը կազմակերպեց հատկապես արտասահմանյան գրականության ամբիոնը, որովհետև Նիչեն այդուհանդերձ փիլիսոփա է եւ գուցե պետք է փիլիսոփաների ուշադրության կենտրոնում լիներ առաջին հերթին։ Շնորհակալություն։ Այն որ մենք ճակերտավոր գողացանք Նիչեին, այսպես ասած, փիլիսոփաներից, հոգեբաններից, պատմաբաններից եւ այլոց, դա ունի իր տրամաբանությունը, որովհետև Նիչեն ամենից առաջ նախ բանասեր է, պոետ, բանաստեղծ, հետո նոր փիլիսոփա եւ նրա փիլիսոփայական ուրեմն գրականության, գրական ժառանգության ամբողջ կայացումը իբրև ակունք ունի բանասիրությունը։ Բացի այդ, Նիչեն այսօր ներկայանում է ոչ փիլիսոփա, ոչ պոետ, ոչ բանաստեղծ, այլ համահավաք մի անվանտակ, որի անունն է մշակույթ, մշակույթի գործիչ։ Սա ուղղակի առնչություն ունի մեր արտասահմանյան գրականության ամբիոնի ծրագրերի հետ, և մենք բնականաբար ընտրեցինք նրան իբրև մեր գիտաժողովի թեմա։ Ովքեր էին մասնակցում և ինչ ենթաթեմաներ կային։ Ես գիտեմ, որ գիտաժողովի ընթացքում առանձին սեկցիաներ կային հենց առանձին ենթաթեմաների շուրջ համախմբված։ Գիտաժողովը, ասեմ, երրորդ միջազգային գիտաժողովն է ամբիոնի կազմակերպած։ Մենք կազմակերպեցինք հետևյալ կարգով. Երեք սեկցիաներում պետք է զեկուցումներ կարդացվեին՝ հայկական սեկցիայում, ռուսական սեկցիայում և անգլերեն կամ գերմաներեն սեկցիաներում։ Թեմաները բազմազան են, ընդգրկում են Նիչեին իբրև փիլիսոփա, ընդգրկում են Նիչեին իբրև հոգեբան, լեզվաբան, թարգմանաբան, բանաստեղծ, մի խոսքով ամբողջական Նիչեն, բայց Նիչեի մասին մենք խոսում ենք երեք լեզուներով կամ չորս լեզուներով, հիմնական աշխատանքային լեզուները դրանք էին։ Հյուրերի թիվը անսպասելիորեն շատ-շատ էր, մենք մտահոգություններ ունեինք բավականին կապված նրանց գալու և այլ խնդիրների հետ, բայց փառք Աստծո մեր սպասածից ավելին ստացվեց, մենք ունեցանք մոտավորապես արտասահմանից շուրջ 20 հյուր, դրանք ճանաչված գիտնականներ են, օրինակ Ալբերտ Մայերը, Գերմանիայում արդեն ճանաչված գրականագետ է, Իգոր Սիլանտիևը Ռուսաստանում ճանաչված լեզվաբան, փիլիսոփա, բանասեր, մի խոսքով շատ ակտիվորեն մասնակցեցին նաև մեր տեղական ուժերը, բնականաբար մենք չէինք կարող բավարարվել միայն հյուրերով, մեր մասնակցում էին և համալսարանի մյուս ֆակուլտետների գրականագետները, մասնագետները, պատմաբանները, հոգեբանները, ինչպես նաև հարևան ուրեմն բուհերի, հատկապես կարելի ասել լեզվաբանական համալսարանի մասնակցությունը ակտիվորեն։ Եվ ընդհանուր առմամբ տպավորությունը շատ բարձր է, և սա խոսում է վկայում են մասին, որ Նիչեն շարունակում է մնալ իսկապես այսօրվա ուրեմն խնդիրների կենտրոնում, մշակույթի, պատմության, փիլիսոփայության և մյուս խնդիրների ոլորտում իբրև կենտրոնական գործող անձ։ Եթե համեմատենք հայ և օտարազգի մասնակիցների զեկուցումները, ուսումնասիրությունները, նրանց հայացքները տարբեր են և բաներ կան, որոնք հայերն են հատկապես մեր տեղացի մասնագետներն են ուշադրություն դարձրել և գերմանացիները, օրինակ, այլ բաների վրա են ուշադրություն դարձնում այսօր արդեն, որովհետև ի վերջո նաև մենք ունենք այս փիլիսոփային, բանասերին, պոետին, ասացիք, ընկալելու, հասկանալու խնդիր, քանի որ նաև թարգմանություններ անընդհատ կատարվում են, ամբողջական դեռևս կարծես թե թարգմանված էլ չէ։ Մենք նույն թեմայի շուրջ մի քանի զեկուցումներ ստացանք, զեկուցումների թեզիսներ ստացանք, օրինակ մոդեռնիզմը և Նիչեն։ Մենք դիտմամբ թողեցինք այդ բաները, չմերժեցինք, այնտեղ զեկուցում են և հայ գիտնականը, զեկուցում է և ռուս գիտնականը, և զեկուցում է
Evropați gîtnăcan, mă îngădit n-am pe ce cuțum ne retogătinc. Zăracri să am ane rumbo ște da, hanetinc. Vor pe cine câte găim care o nang hamatel drans. Iev tesnel metatze cuțan tarberuțum nere. Înțu găhernere can. Hai marti șpe să metatzum Evropați nișpe. Iev dranit Qatarul Israhangu. Nicien vorcan arjeca ore mezamor iev drans amor. Da, șat care va. Vor pe gîta jovi cazma kerpich. Naiev germană can grecanuțian gîta tarkmanic. Ai să lui scapes nicii gagapar nere. Ընդհանուր առմամբ շարունակում են պահպանել իրենց արդիականությունը, հետաքրությունը։ Իհարկե շատ տարողունակ հարց է դա։ Այն ժամանակ, երբ որ մենք որոշում էինք ինչ թեմայով կատարել, ասենք ընտրությունը ինչ հեղինակության կամ ինչ թեմայով ուրեմն գիտաժողով կազմակերպենք, մեր ընտրությունը ի վերջո ընկավ Նիչեի վրա, ինչու համար, որովհետև Նիչեն ինքը իրեն ներկայացնում է մշակույթը, ինչպես ասացի։ Այո, անպայման, եթե դուք Նիչեի գրականությունը գիտեք, պետք է իմանաք, որ անընդհատ պրոբլեմներ առաջ բերում Նիչեի գրականությունը և Նիչեի փիլիսոփայություն, անընդհատ, որոնք մարդկության օղեկից են։ Նրա կարգախոսները, ուժեղ մարդու մասին, նրա գերմարդու մասին տեսությունը, հավերժական վերադարձը, Աստծո մահվան մասին կարգախոսը, բազմաթիվ այլ, ուրեմն կարգախոսներ, կարծես թե քայլում են մեզ հետ։ Եվ Նիչեն դառնում է կարծես թե մի հիմնախնդիր, ոչ թե անհատականություն, այլ հիմնախնդիր, հասկացություն, որը պետք է հաղթահարվի, պետք է հաղթահարվի։ Յուրաքանչյուր ժողովուրդ ունի Նիչեի իր տարբերակը։ Ես ասեմ, որ զեկուցումների մեծ մասը հենց Նիչեին գնահատում էին այդ տարբերակից, ասենք ռուսական Նիչեն։ Մենք ունենք հյուր Հնդկաստանից, այլուն մի բանասեր մասնագետ գերմանական գրականության ներկայացնում են Նիչեին արդեն հնդկական փիլիսոփայության այս տեսանկյունից։ Գերմանացին իր, մենք ի պատիվ մեզ պետք է ասենք, որ մենք էլ ունենք մեր Նիչեն։ Երբ է ձևավորվել այդ Նիչեի մասին պատկերացումները և հայկական մշակույթը ինչպես է ընթերցել Նիչեն, երբ է սկսել ընթերցել, թարգմանություններից հետո, բնականաբար հայկական մշակույթը Նիչեի հետ բնականաբար առնչվել է և արևմտյան Հայաստանի քաղաքականության միջոցով, և այդ առնչությունների միջոցով, և միաժամանակ նաև ռուսական, և ասեմ, որ առաջի թարգմանական օրինակը, որքան ես հիշում եմ, որքան պատկերացնում եմ, դա 1914 թվականին լույս տեսած, այսպես խոսեց Զրադաշտը, ուրեմն ստեղծագործության թարգմանությունը, մասնակի Վահան Խորենու թարգմանությամբ 1914 թվականին, իհարկե, շուրջ 100 տարի առաջ։ Բայց դրանից առաջ, մեր մշակույթի մեջ Նիչեն կար Փառք Աստծո։ Եվ Հովհաննես Թումանյանի գրառումների մեջ ակնարկներ կան այդ մասին, և ուրեմն մեր մեծագույն պոետի Ավետիք Իսահակյանի ստեղծագործությունների մեջ պարզապես նրա հիշատակարանը ուղղակի հիշեցնում է ուրեմն այն հանգամանքը, որ նա ընթերցել է Նիչեին, ապրել է Նիչեով, այդ մասին բացարձակապես նա պարզ հայտարարում է, ես եղել եմ տոլստոյական, ես եղել եմ Նիչեական և այլ, դա այդպես։ Արևմտյան բանաստեղծության մեջ Նիչեի ներկայությունը մենք տեսնում ենք մեր հեթանոս բանաստեղծության մեջ և Չարենցի ստեղծագործությունների մեջ։ Այս ուղղություններով մենք ունեցանք շատ դարքի զեկություններ, օրինակ Չարենցի և Նիչեի կապի մասին խոսեց Նորար Ղազարյանը, զեկուցողներից մեկի թեման նվիրված էր արևմտյան բանաստեղծության մասնավորապես Վարուժանի և ուրեմն Նժդեհի և այլ պոետների ու գրողների Նիչեի հետ կապի մասին։ Այնպես որ մենք կարող ենք ասել, որ հայերս տեկուզ և մի քիչ աղքատիկ, բայց Նիչեի նկատմամբ նրա գրականության, թարգմանության և մանավանդ նրա գաղափարների տարածման առումով մենք ունեցել ենք որոշակի ավանդույթ։ Վերջերս այդ ավանդույթը իսկապես գործնական տեսքի եկավ տաղանդավոր թարգմանիչ բանաստեղծ Հակոբ Մովսեսի թարգմանություններով, այդ արդեն մենք կարող ենք ընթերցել Նիչեին, իսկ Կարեն Սվասյանի նիչեագիտական որոնումները, տպագրությունները, հրատարակությունները, թարգմանությունները և այլն, դրանք արդեն վաղուց ի վեր ձեռք են բերել միջազգային ճանաչում։ Սա շատ լավ բան է։ Եվ նրան ընդհանրապես ընդունում են և Եվրոպայում, և ընդհանրապես Ռուսաստանում, որպես թիվ 1 նիչեագիտ։
Nicei haikakan ընկալումները տարբերվում են, օրինակ, Nicei ռուսական ընկալումներից։ Կարո՞ղ եք այդպես ասել։ Բնականաբար յուրաքանչյուր ժողովուրդ ունի իր մենթալ, այսպես ասած, հոգեբանությունը եւ բնականաբար ամեն մի ժողովուրդ Nicei-ն ընկալում է իր սեփական, այսպես ասած, պատմության եւ հոգեբանության տեսանկյունից։ Օրինակ, գերմանական միջավայրում այսօր ես որքան առնչվում եմ Germanական քաղաքականության եւ այնտեղ իմ գնալու հետ կապված, ասենք որ երբեմն խոսում ենք Nietzsche-ի հետ կապված, ուրեմն գերմանացի հասարակ մարդը, միջին մարդը խուսափում է Nietzsche-ի մասին խոսել, որովհետեւ ցավոք սրտի ձախող մի բանով Nietzsche-ի հետ կապված երկրորդ համաշխարհային պատերազմի եւ առաջին համաշխարհային պատերազմների պատմության այդ ամբողջ թնջուկը, նացիզմի հետ, այո, նացիզմի, որը Nietzsche-ի սխալ հասկացման հետևանք է։ Իսկ մեր կողմերում օրինակ ուժեղ անհատի պաշտամունքը շարունակում է մնալ որպես մի բան, որը որ պետք է ընթերցվի, պետք է կարդացվի, համատվի, խոսվի, ասվի անդադար, որպեսզի դու կարողանաս հասկանալ Nietzsche-ին, հաղթահարես, կալես, ավելի ընդարձակես գիտելիքներդ եւ այլն։ Մի խոսքով, ամեն ժողովուրդ ընկալում է Nietzsche-ին յուրովի։ Ռուսաստանում օրինակ ասեմ ձեզ, որ առասարակ Nietzsche-ի ազդեցության բաները, սահման այդ ընթացքը եղել է շատ հակասական։ Ինքը շատ բողոքում էր, ասում էր, որ ինձ Գերմանիայում չեն կարտում, բողոքում էր։ Իմ զեկուցումը նվիրված էր Nietzsche-ի եւ գերմանական փիլիսոփայական վեպի կապերին։ Զեկուցման մի հատված ես նվիրեցի հենց այս խնդրի լուսաբանմանը, ինչպես է Nietzsche-ն քաղաքականության ոլորտում աշճանական բաներով, զարգացումներով հասել հեղինակության։ Ինքը բողոքում է, բայց իրականությունը բոլորովին այլ բան է վկայում։ Կարդում են, բայց միշտ կարդում են։ Չէ, հենց լավ էլ կարդում են եւ նրա նկատմամբ վերաբերմունքը դառնում է պարտադիր ատողներ եւ սիրողներ։ Միջին վիճակ չկա։ Ռուսաստանում օրինակ այստեղ կարելի է հիշատակել Տոլստոյի անունը, որը միանգամից մերժում է իր բարեխոսական փիլիսոփայությունից ելնելով, բարեխոսական մռնումներից, քրիստոնական մռնումներից ելնելով, Տոլստոյը միանգամից մերժում է Nietzsche-ին, նրան անվանելով պարզապես շատախոս, բալտում։ Բայց դա մի տեսանկյուն է։ Տոլստոյի կողքին ապրում էր մեկ ուրիշ ռուս մեծագույն գիտնական, Վլադիմիր Սալավյովը, որի տեսանկյունը բոլորովին այլ է։ Նա համատում է միմյանց Կարլ Մարքսին, Տոլստոյին եւ ուրեմն Nietzsche-ին, այդ երեքից ընտրում է Nietzsche-ին, իբրև մեծագույն մտքի տեր մարդ, որը պետք է ազդի մարդկության հետագա ընթացքի պատմության եւ այլնի փիլիսոփայության վրա։ Սա ճշմարտություն։ Դուք երկար տարիներ զբաղվում եք գերմանական քաղաքականության թարգմանությամբ, հատկապես 20-րդ դարի առաջին կեսի փիլիսոփայական վեպի ուսումնասիրության թարգմանությամբ եւ գիտենք, որ այս ստեղծագործությունները նաև մեծ հետաքրություն են առաջացնում հայ իրականության մեջ եւ նրանց միջոցով փաստորեն մեր իրականությունն էլ անընդհատ, նույնիսկ միջով թարգմանությունը Nietzsche-ի բուն թարգմանությունը առնչվում է Nietzsche-ի հետ։ Արդյոք վեպում ինչպես է, վեպերում ինչպես են կալումը, կարող ենք այդպես մեկ ընդհանուր բան վերել։ Հատկապես փիլիսոփայական վեպում, եթե առանձնացնենք։ Հենց ուղղակի ձեր հարցը ուղղակի հենց վերաբերում է Nietzsche-ի փիլիսոփայական վեպի վրա թողած ընդհանրապես ազդեցություններին, ասեմ, որ 24 թվականին, 1924 թվականին, երբ որ Թոմաս Մանը մի հետաքրքիր էսե գրեց Օսվալդ Շպենգլերի փիլիսոփայական երկի մասին, այս էսեում առաջին անգամ օգտագործում է ինտելեկտուալ վեպ անվանումը, եւ այդ ինտելեկտուալ վեպ անվանումը կապվում է 20-րդ դարի հետ, որցելով ասել, որ ավանդական վեպ այլևս կորցնում է իր հիմքերը, կորցնում է իր այդպես նշանակությունը եւ նրան պետք է փոխարինի ավելի ինտելեկտուալ փաստերով եւ գաղափարներով ավելի հարուստ վեպ։ Եվ առաջինը հենց այդ վեպերի շարքում անվանում է Nietzsche-ի, այսպես խոսել ծրադաշտը երկը անվանելով քնարական փիլիսոփայություն։ Շատ գեղեցիկ անվանում է քնարական փիլիսոփայություն։ Իհարկե դա տարածում է նաև մյուս շատ փիլիսոփաների վրա, օրինակ Կայզերլինգը, օրինակ այնտեղ Հերնստ Բերտրամը, նույնիսկ Ֆրեդի աշխատությունները եւ այլն համարվում են արդեն փիլիսոփայական վեպի նմուշ։ Դրանց բոլորի վրա միանշանակորեն
դրանց բոլորի վրա միանշանակորեն մենք տեսնում ենք Նիցշեի ազդեցությունը։ Նիցշեի ազդեցությունը իր գաղափարներով անպայման։ Ինչպես որ գրականագիտության առումով դիտարկել Նիցշեին, չէ՞, սա շատ լայն հեռանկարներ է բացում։ Նախ, որովհետև Նիցշեն պոետ է, բանասերից է գալիս, գիտեք, նա դասական ֆիլոլոգիայի հունագիտության բանից եկավ, չէ՞, հետո անցավ փիլիսոփայության։ Ինչպես որ նա նախ եւ առաջ բանասերը գրականագիտության մի մասն է, չէ՞, բանասերությունը, որից հետո նա մասնակից է արդեն գրականագիտական ժամանակից, մեթոդների ժամանակից, գաղափարների եւ այլնի զարգացմանը, իբրև արդեն լիարժեք փիլիսոփա գրականագետ, արվեստաբան, մշակութաբան։ Մոդեռնիստական ժամանակից բոլոր ուղղությունների հիմքում ընկած է ինչ-որ չափով Նիցշեի մշակած մեթոդները։ Բացարձակապես ոչ մի բան չկա 20-րդ դարում մշակութային որևէ զարգացում, որի մեջ առկա չլինի Նիցշեի մասնակցությունը, անպայման։ Գրականության այս բազմաշերտությունը, հատկապես գրականության փիլիսոփայական խորքը, չի դժվարեցնում այդ գրականության թարգմանությունը եւ մեր լեզուն հարմար է արդյոք այդ տեսակ ստեղծագործություն գերմանական այդպիսի վեպեր թարգմանելու առումով։ Գիտեք, փիլիսոփայությունը թարգմանելը եւ փիլիսոփայական գրականությունը թարգմանել, մասնավորապես նաեւ փիլիսոփայական վեպը թարգմանելը, իր լեզվաբանական, լեզվական խնդիրներն առաջադրում փիլիսոփային գրողին, թարգմանչին եւ այլն եւ այլն։ Ասեմ, որ մենք բավականին ետ ենք մնացել լեզվաբանորեն, լեզվական տերմինների առումով, մշակումների առումով մենք բավական ետ ենք մնացել։ Հիմա նույն տեքստը, նույն պարբերությունը կարդում ես ռուսերեն, կարդում ես անգլերեն եւ կարդում ես հայերեն գեղարվեստական տեքստից կամ գիտական տեքստից, բոլորովին տարբեր տպավորություն։ Այսինքն մենք ակնհայտորեն առնչում ենք մի երևույթի հետ, երբ որ հայերեն մշակած տերմինները դեռևս մենք չունենք։ 5-րդ դարում հունաբան դպրոցը լուծեց այդ խնդիրը փայլուն թարգմանություններով, արդեն իզորու էինք թարգմանել ոչ միայն Աստվածաշունչը, այլև հունական փիլիսոփաների եւ այլ։ Սա բոլորովին այլ խնդիր է։ Գրաբարը լուծեց այդ խնդիրը, հունաբան դպրոցը լուծեց, բայց ժամանակակից փիլիսոփայական ուրեմն ստեղծագործությունները եւ փիլիսոփայական վեպը թարգմանել շատ լրացուցիչ խնդիրներ է առաջադրում թարգմանչի համար, հատկապես այս տերմինների առումով։ Երբ որ դա թարգմանում ես հայերենի, չի հասկացվում։ Մնում ես օտար լեզվի սահմաններում, նույնպես աններելի է։ Այնպես որ որոշակի հակասություն անպայման կա։ Իսկ գեղարվեստական գրականության դեպքում, նորից նույն խնդիրների առաջ կանգնած է թարգմանիչը, եւ ինչ որ մի լուծում միջին կարծես տարբերակ գտնում է կամ գնում է այդ երևույթները չթարգմանելու, բարեր հասկացությունները թարգմանելու տարբերակով, կամ էլ գտնում է մի նոր, այսպես լեզվական նայած թարգմանիչ, նայած այսպես մոտեցում։ Այնպես որ խնդիրը մշտապես կա, այդ լեզվական բարիերը հաղթարելու խնդիրը, եւ գիտական գրականության մեջ, եւ գեղարվեստական գրականության մեջ կա։ Այստեղ մեզ մոտ կարևորը, գիտեք որն է, փիլիսոփայական մտքի այդ բաների մշակման բացակայությունն է, ցավոք սրտի։ Իսկ մշակույթի հիմքերի հիմքը փիլիսոփայությունն է։ Այստեղ եւ ամեն ինչ է, եւ կրոնը, եւ երաշտությունը, եւ արվեստը, ամեն ինչ է։ Բայց հիմքերի հիմքը մնում է իմ կարծիքով փիլիսոփայությունը։ Եթե որևէ ժողովուրդ կարողանում է հասցնել անել դա, փիլիսոփայական տերմինոլոգիան մշակել, ունենալ իր բագաժում, դա նրանց շատ շուտ հաջողվում է ամեն ինչ անել։ Իսկ այն ժողովուրդը, որը հետ է ընկնում, այլևս ստիպված է ինչ անել, դիմել այս կամ այն ժողովրդի օգնությանը, կամ անգլիախոս, կամ ռուսախոս։ Բայց վերջին տարիներին կարծես թե ինտենսիվորեն թարգմանություններ կատարում են, եւ հատկապես փիլիսոփայական տեքստերի, գիտենք Սերգեյ Ստեփանյանը թարգմանել է Կանտ, էլի շատ ուրիշ աշխատանք, ասացինք որ Հակոբ Մովսեսն է թարգմանում, եւ էլի թարգմանություններ կան, լուծում է խնդիրը այդուանդ։ Դուք անվանեցիք անուններ, որոնք հենց այդ ճանապարհի լուծումները տալիս են, եւ նրանք այդ լուծումները տալիս են շատ մեծ դժվարությամբ, այսինքն իրենք առաջիսերունդն են ես կարգի քաղաքանության ստեղծողների առաջիսերունդն են, եւ փարկոպատի վերենց այդ ճանապարհը պետք է շարունակվի, դառնալ լեզվաբանական, այսինքն ոչ թե լեզվաբանական, լեզվական, խոսակցական, սովորական բան դառնա, մտնի գիտական շրջանառության մեջ, դասախոսությունների ժամանակ գիտական բոլոր հատարակությունների համար դառնա այդ երևույթը որպես սովորական գործածության, այսպես բառ, հասկացություն, որից կգնա արդեն գեղարվեստական քաղաքանության մեջ։ Դուք նկատի ունեք
Platonii targumanությունները Սերգեյ Ստեփանյանի նկատի ունեք Նիցշեի վերջին թարգմանությունները, Հակոբ Մովսեսի, որոնք շատ բարձր մակարդակին ապահովում, և մի շարք այլ թարգմանություններ. Դա այդպես է, բայց սա առաջի սերունդն է, և այդ ավանդույթը կամաց-կամաց պետք է ստեղծվի։ 2007 թվականին ձեր թարգմանությամբ լույս տեսավ գերմանական ազգային էպոսը, Նիբելունգների երգը։ Ինչ դժվարությունների հետ էր կապված հատկապես այս ստեղծագործության թարգմանությունը, որովհետև չափածո է, տաղաչափական խնդիրներ կան, լեզվի տարբեր շերտեր կան թերևս։ Շատ հետաքրքիր հարց է դա, ես դա իհարկե թարգմանել եմ տարիներ առաջ, այն արձագանքները, որ ես լսել եմ, իհարկե այդ մասին արձագանքները շատ սակավ են, դա կապված է այն հանգամանքի հետ, որ ընդհանրապես մեզանում արժևորման գործընթացը շատ ետ է մնում, ընդհանրապես և գեղարվեստական գրականության և գիտական գրականության մասին, բայց բոլոր դեպքերում հատուկ են արձագանքներ կան։ Որն է խնդիրը Նիբելունգների երգի պրոբլեմները, որոնք են։ Բանն այն է, որ Նիբելունգների երգը նախ և առաջ, որ մենք թարգմանում ենք, այստեղ երկու լեզու։ Նիբելունգների երգը ներկայացված է նախ Mittelhochdeutsch կոչված լեզվով, դա միջին գերմաներենն է, որով գրվել է, գրի առնվել մոտավորապես 13-րդ դարի, 12-ի վերջում, 13-ի սկզբում, հետագայում արդեն նոր ժամանակներում դա գերմանացվել, այսինքն թարգմանվել է գերմաներենի, այսինքն այսօրվա թարգմանիչը ռուս, հայ, իսպանացի, ֆրանսիացի, նրանք գործ ունեն երկու տեքստի հետ։ Ես այս ստեղծագործությունը թարգմանել եմ Գերմանիայում, այնտեղ Շտրայլեն քաղաքում, որը թարգմանիչների մի հատուկ կենտրոն ունի, որը կազմակերպված է հենց հատուկ թարգմանիչների համար։ Դա կարծես մի թարգմանչական դրախտ լինի, ցանկացած օրիգինալը դու այնտեղ ունես կողքիդ։ Եվ ես աշխատեցի փաստորեն երկու լեզուները իմ կողքին, և Mittelhochdeutsche և ժամանակից գերմաներենը։ Շատ տարբեր են այդ լեզուները։ Այո, այո, բավականին տարբեր։ Ես իհարկե Mittelhochdeutsche-ի մասնագետ չեմ, բայց բառարանների օգնությամբ կարողանում էի կարդալ և հասկանալ այդ բառի մոտավորապես։ Իսկ ժամանակից գերմաներենը իհարկե իմ լեզուն է։ Դա ստացում է երեք, այսպես բան, երկու տեքստեր, որոնցից պետք է հայկական տեքստը գա։ Եվ պաստորեն ես որքան հնարավորություն ունեցա, աշխատեցի այդ Mittelhochdeutsche-ի բանի վրա գնալ, որտեղ հնագույն տարբերակն է դա, իսկապես բնագրային է դա։ Եվ ստացվեց այդ արգիր մի բան, որտեղ գերմանական այդ երկու շերտերը կարծես արտացոլվում են։ Լավագույն թարգմանություններից մեկի վրա ես կանգ առա, որը իսկապես ակադեմիական է, որը ամբողջական է, և ուրեմն Mittelhochdeutsche-ի տարբերակի վրա։ Եվ թարգմանությունը ստացվեց։ Սա իր հետ բերում է նաև բազմաթիվ պոետիկական, այսպես տաղաչապական խնդիրներ կապված, և հանգերի և չափի պահպանության խնդիրներին, էպիկական մի ստեղծագործություն, որը պետք է հնչեր որպես էպոս, դա ունի իր չափանիշները, գիտես, որպես բանասեր, այս ստեղծագործությունը ունի կոնկրետ հեղինակ, որը անհայտ է, ոչ թե ժողովրդական ստեղծագործությունն է մեր ձեռքին, այլ արդեն մշակված, այսինքն սա մոտավորապես այն է, ինչ որ Հոմերոսը իլիականի ոտեսականի տարբերակում արվեց, բայց եթե Հոմերոսի անունը հայտնի է, ապա այստեղ մեր բանաստեղծի, որ իսկապես եղել է, հավանաբար շատ տաղանդավոր մարդ, հասկացել է մարդկային հոգեբանություն, հասկացել է իրականությունը, չէ՞, կարողացել է հին իրենց առասպելները բերել ժամանակի տեսքի, չէ՞, բնականաբար շատ բան կորստյան է մատնվել հին տարբերակներից, չէ՞, և այդ ժամանակից ասպետական գրականության տաղաչափությունը պահպանելով ստեղծել է հին գերմանական, սա առաջի ստեղծագործությունն է գերմանական, որտեղ ասպետական չափի մեջ գերմանական պատմություն է խոսում, շատ դրքից ստեղծագործություն է դա։ Թարգմանական ի՞նչ նոր ծրագրեր կան, արդյոք մանկավարժական աշխատանքը հնարավորություն տալիս է նաև թարգմանությամբ զբաղվելու։ Ասեմ, որ ժամանակ մնում է մանկավարժական աշխատանքից հետո։ Մանկավարժական աշխատանքը բավականին ժամանակ խլում է ինձնից, և պաստորեն այսօր ակտիվ թարգմանական գործերից ինչ-որ չապով ես կտրվել եմ, բայց այն ծրագրերը, որոնք ես ունեի նախկինում տարիներ առաջ, մասնավորապես Հերման Հեսեի ու Լուկա Խաղաղապետը, որը
պետք է թարգմանվի մասնավորապես Թոմաս Մանի կախարդական լեռը վեպը, որը պետք է թարգմանվի անպայման եւ ծրագրերի մեջ ապագա առաջիկա դրանք կան, բայց ամենաառաջին ծրագրերից մեկը Ֆրանց Կաֆկայի 5 հատորյակի կամ 6 հատորյակի հրապարակումն է, որով մենք լրիվ կամողջացնենք ամբողջական Ֆրանց Կաֆկա։ Ամբողջությամբ։ Հուսանք, որ երկար ժամանակ կունենաք, իսկ համասարանի ռոմանո-գերմանական բանասիրության ֆակուլտետը, նաև Բրյուսելի անվան լեզվաբանական համասարանի համապատասխան բաժինները այդպիսի թարգմանիչներ պատրաստում են հատկապես գերմանական գրականության։ Կան նոր երիտասարդներ, ասացինք Սերգեյ Ստեփանյանը թարգմանում է փիլիսոփայական տեքստերը, իսկ գոնե գեղարվեստականի համար նոր թարգմանիչներ կան։ Բրյուսելի ինստիտուտի, այսինքն լեզվաբանական համասարանի մասին կոնկրետ ոչինչ չեմ կարող ասել, աչքի ընկնող, ասենք, թարգմանիչներ ես չեմ ճանաչում, բայց դրա փոխարեն այնտեղ բավականին աշխուժ թարգմանական միջավայր է ստեղծվում երիտասարդ ուսանողների ուժերով, թարգմանվում է ժամանակից և գերմանական, և ֆրանսիական, և այլ գրականություններ։ Բրյուսելի լեզվաբանական համալսարանում այդքան է կարող եմ ասել։ Իսկ ինչ վերաբերում է մեր ուրեմն համալսարանին, ապա այնտեղ մենք ունենք հատուկ մեկ բաժին, թարգմանական գործ, չէ՞։ Այնտեղ դա պատրաստում են թարգմանիչներ, բայց այնտեղ գեղարվեստական թարգմանության խնդիրներին փոքրինչ ավելի քիչ ուշադրություն է դարձվում, հիմնականում տեխնիկական թարգմանությունները, գիտական թարգմանությունները։ Չի բացառվում, որ այս բաժինը հետագայում ստեղծի, այսօր պարապում են, այսօր դաստիարակում են, այսօր կարդում են, այսօր գալիս են սովորում են թարգմանչական գործը, վաղը մենք այստեղից ունենանք բազմաթիվ տաղանդավոր թարգմանիչ, թարգմանչուհիներ։ Մեր գրական միջավայրը այսօր այդպիսի հնարավորություն տալիս է, թարգմանվելը մի բան է, բայց պետք է նաև հրատարակվի։ Առաջինը իհարկե հրատարակում են գրական մամուլում։ Այսօր դուք տեսնում եք այդ հնարավորությունները, որ կարող են նաև խթանել որոշակիորեն, առաջ մղել մարդկանց, որպեսզի նրանք որ թարգմանություններ կատարեն։ Ես ասեմ, ի դեպ, պրոֆեսիոնալ թարգմանչությունը այսօր, որքան էլ զարմանալի է մեզ մոտ Հայաստանի Հանրապետությունում, բավականին կայուն սոցիալական բան է ապահովում թարգմանչի համար, և հոնորարների առումով, և մնացած հրատարակությունների և այլն, պարզապես մարդը պետք է համբերություն ունենա, համբերություն, թարգմանչի որոշակի բաներ ունենա, չէ՞, թարգմանիչ լինելու համար, գեղարվեստական թարգմանության, դա շատ ծանրագույն աշխատանք է, ծանրագույն աշխատանք է, բայց նրանք, ովքեր որ զբաղվում են թարգմանչական գործով, պրոֆեսիոնալ կվկայեն, կհաստատեն, որ իսկապես մեզ մոտ թարգմանչական գործը կայուն ինչ-որ վիճակ է ապահովում։ Դա կապված է մեր հրատարակությունների հետ միասնական աշխատանքի հետ, օրինակ Անտարեսը շատ ակտիվորեն այդպիսի ծրագրեր ունի։ Միակ ուրեմն խմբագրություն հրատարակչությունն է, որը ծրագրավորված արտասահմանային գրականությունը թարգմանում և հրատարակում։ Շնորհակալություն, հուսանք, որ հրատարակչությունների հետ համագործակցություն կլինի թարգմանիչների, ոչ միայն Անտարեսի հետ, նաև մյուս հրատարակչությունների, ովքեր թարգմանական գործերի վրա ուշադրություն են դարձնում, և մաղթենք, որ ժամանակ շատ ունենաք և կարողանաք իրագործել ծրագրերը բոլոր։ Ես շնորհակալ եմ հրավերի համար, Նիչեից սկսեցինք թարգմանական գործերով վերջացրեցինք, բոլոր դեպքերում շնորհակալ եմ, հաջողություններ, դրանք բոլորը ծառայում են մեր հայ մշակույթին։ Շնորհակալություն։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Երևանի պետական համալսարանի արտասահմանյան գրականության անվիոնի վարիչ, թարգմանիչ բանասիրական գիտությունների տեխնացու դոցենտ Արա Առաքելյանի հետ խոսում էինք, շատ տարբեր թեմաներով սկսեցինք իհարկե Նիչեից և ավարտեցինք թարգմանական գրականության կարևորության և թարգմանիչների և հրատարակիչների համագործակցության մասին։ Իհարկե թարգմանությունները շատ կարևոր են, հուսանք, որ ապագայում ևս թեմայի տաղավարում և շատ տարբեր տաղավարներում թարգմանված գրքերի շուրջ խոսակցությունների առիթներ շատ կլինեն։ Ցտեսություն։